Sen kaç sümden de kaderlik? Çeyt kon. Çeyt antarapes? Aha, antarapes çiğ, bayt set kan şat ne kaderli çiğ. Ne tek kaç hiçem. Ne set kan şat gönül neret kan, çem katarım, bayt çem patkerasın ort. Թանկացումներ լինի։ Հիմա ի՞նչ է եղել։ Երաշտաթող մի քիչ էլ թանկանա։ Նորմալ է եղել։ Իհարկե։ Մասամաթերք, գյուղմաթերք եւ ընդհանրապես քարակի մնացած բաների վրա այդ թանկացումները նկատել եմ ու չգիտեմ, ոնց որ անհիմն, անհասկանալի ձևով։ Բնականաբար ավելի քիչ եմ գնում, որ տեղավորվեմ։ Չէ։ Ես ճիշտ ասած արևտրի հետ կապ չունեմ, արևտուր չեմ անում, դրա համար տեղյակ չեմ։ Այո, այո, թանկացել են, բանջարեղ են, մսեղենը նայած որտեղ, որ մարկետում։ Դե հասարակ ժողովրդի վրա, ոնց որ ասած, անդրադառնում է, էլի։ Անգամ եթե 20 դրամ ավելանա։ Ծախսերը կրճատում եմ, ապրանքը ավելի քիչ եմ առնում։ Համաձայն աշխատավարձի։ Գնաճկա, որովհետև սպառողականությունը շատ է, իսկ արտադրողները քիչ։ Բավական գյուղ մթերքների, որովհետև մարդիկ անտարբեր են գյուղատնտեսության, գյուղի նկատմամբ վերաբերմունքը մի փոքր փոխվել է։ Գյուղում աշխատողների թիվը քչացել է։ Փոքր ծախսել, կրճատելով, տնտեսելով կարողանում ես հասցնել առօրյա կյանքը բավարարելու համար։ Իհարկե նկատել եմ, բանջարեղենի հիմնականում, դե մսեղենն էլ այնպես ոչինչ։ Ձուն է գինը բարձրացել, հացի գինն է բարձրացել, մտեք Երևան Սիթի 80 դրամանոց մատնակաշը դարել է 90։ Բյուջեն այնպես եմ մասնատում, որ կարողանամ տեղավորվեմ ամեն ինչի մեջ։ Բա փոփոխություն ո՞ր է կառավարության։ Միգուցե մտածեն դրա մասին, ապագորգոր բառերը ասելը շատ հեշտ է, բայց մարդկանց գոհացնելը շատ դժվար է։ Դե թող մտածի պարոն Նիկոլ Փաշինյանը, թե ինչ է սպասվում մեզ։ Պարենային ապրանքների, ոչ պարենային ապրանքների, մենակ գյուղատեսական ապրանքներ են մի քիչ էժանացել սեզոնային, մնացածը թանկացել ամեն ինչ։ Բայց օրինակ մի քանի օր առաջ խոսում էր շատ գյուղմթերքի գների հետ կապված։ Բաներ կա սեզոնային, որոնք էժանանում են, որոնք թանկանում են։ Օրինակ ձմերուկը լավ թանկա, բայց բադրջանը էժանացել է, եւ այլը, այնտեղ դիքը բաներ կա տարբերակված։ Դե միրգը բանջարեղենը թանկացել է, կատնեղենը նայեք, մի երկու բան սաթից էժանացում են ու մնացածը թանկ է, ամենօրյա օգտագործելիքը թանկ է։ Հասնում ենք։ Աշխատելով այս տարիքին աշխատում ենք։ Երևի սեզոնային չեմ հասկանում, որնա նոր, որը հետո կամ բանի, բայց խանութում ինձ թվում է թանկացումներ կա։ Կարակ, պանիր, միս, գյուղմթերքը դա չի էժանացել, որ թանկանա միանդեմ։ Բանջարեղենը, մրգերը չեն էժանացել, որ ասեմ թանկացան։ Միշտ թանկ են եղել։ Բանջարեղենները շատ է թանկացել, միսը ահավոր գներա։ Հա, կարակ, պանիր, նորվել թանկացել է։ Դե, յոլա են գնում էլի։ Ամեն ինչից քիչ-քիչ տոնց վերցնում ենք։ Ոչ բանաննա, ոչ ցալորնա, ոչ այն միսը, միսը, խաղողը, դեղցը, որ չի, ինձ չի քաշում, ինչի հիմա վրա ես բանանեմ։ Դամար անցնում եմ, արդեն ինձ օտար են դարել դրանք։